Все, что хорошо для армян, приемлемо и хорошо для России. Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նշել է, որ Ռուսաստանի համար ընդունելի եւ լավ կլինի այն ամենը, ինչը որ լավ է հայերի համար։ Մինչ սա ասելը ցանկանում եմ ընդգծել մի բան, որը չափազանց կարեւոր եմ համարում։ Ռուս եւ հայ ժողովուրդներին դարեր շարունակ կապում են բարեկամության ու առանձնահատուկ հարաբերությունների ամուր կապերը։ Մենք ունենք հատուկ հարաբերություններ Ռուսաստանի եւ Հայաստանի, Ռուսաստանի ու հայ ժողովրդի միջեւ։ Ես այդ մասին ասել եմ նաեւ Նիկոլ Վովայի Փաշինյանին, նա կհաստատի։ Ես նրան ասել եմ այն ամենը, ինչը որ լավ է հայերի համար, ընդունելի եւ լավ է նաեւ Ռուսաստանի համար։ Գործեք այնպես, ինչպես ճիշտ եք համարում, ելնելով հայ ժողովրդի շահերից։ Այս պահին դուք եք իշխանության ղեկին եւ որոշումներ կայացնելու պատասխանատվությունը ձեր վրա է։ Ինչ որոշում էլ ընդունեք, դա չի փչացնի մեր հումանիտար կապերը, չի վնասի մեր քաղաքական հարաբերություններին, սակայն այս դեպքում խոսքը զուտ տնտեսական հարցերի մասին է։ Անհրաժեշտ է ամեն ինչ հաշվարկել, մանրակրկիտ ուսումնասիրել ու միայն հետո որոշում կայացնել։ Լրագրողների հարցերին ի պատասխան ասել է Վլադիմիր Պուտինը։